Բարև ձեզ, ողջունում ենք բոլոր նրանց, ովքեր հետևում են մեզ Armen Press լրատվական գործակալության մամուլի կենտրոնում։ Այսօր հյուրընկալել ենք Գիտությունների ազգային ակադեմիայի Արևելագիտության ինստիտուտի գիտական ղեկավարի պաշտոնակատար ակադեմիկոս Թուրքագետ Ռուբեն Սաֆրասյանին։ Բարև ձեզ, պարոն Սաֆրասյան։ Բարև ձեզ։ Շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Մենք այսօր խոսելու ենք Թուրքիայի տարածաշրջանային նոր դերի մասին, ինչպես նաև կանդրադառնանք տարածաշրջանային վերջին զարգացումներին։ Պարոն Սաֆրասյան, երևի սկսենք երեկվա ելույթներից, մասնավորապես Թուրքիայի եւ Ադրբեջանի նախագահների ելույթներում նկատվեցին ատելության ճշնամանքի շեշտադրումներ։ Իհարկե, նման շեշտադրումները նախորդ տարիներին նույնպես եղել են։ Այս անգամվան ինչ վտանգներ ու ռիսկեր է պարունակում։ Առաջինը Ալիևի հայտարարությունները առայն, որ Հայաստանի Հանրապետության տարածքի մի զգալի մասը պատկանում է Ադրբեջանին, որ եղել են դա ժամանակին Ադրբեջանի կազմում, այսպես ասած, որ դա հնարավոր չի իրականում պատկերացնել, որտեղ չի եղել Ադրբեջան ոչ մի։ Ըստ էության դա իմ կարծիքով արտահայտում է Ադրբեջանի ղեկավարության ծավալապաշտական նկարտումները Հայաստանի Հանրապետության նկատմամբ։ Ես դա հատուկ ընդգծում եմ Հայաստանի Հանրապետության նկատմամբ, և սա իմ կարծիքով բավական հատկանշական է։ Դեռևս երբ որ պատերազմը նոր էր սկսել, ես արդեն ասում էի, որ Ադրբեջանի և Թուրքիայի նպատակն է ոչ միայն հարձակվել և գրավել Արցախը, ցեղասպանության մատնել Արցախի հայությանը, այլ նաև նպատակն է թուլացնել Հայաստանի Հանրապետությունը և ըստ էության շարունակել այն քաղաքականությունը, ցեղասպանության, որը որդեգրել էին երիտ թուրքերը, շարունակեց Մուստաֆա Քեմալ Աթաթյուրքը և հիմա արդեն փորձում է շարունակել Էրդողանը, օգտագործելով Ադրբեջանին։ Այն, ինչ որ ասեց Ալիևը, դա բազմիցս նա ասել է, դա ըստ էության ադրբեջանական պաշտոնական պատմագրության տեսակետն է, որը վերջին տասնամյակներում ամեն կերպ տարածվում է Ադրբեջանում։ Այդ ոգով են դաստիարակվում ադրբեջանցի երեխաները, ոչ բնակչությունն է ենթարկվում այդ պրոպագանդային, կեղծ պատմագիտական, և երբ որ նման հայտարարություն հնչում է ռազմական շքերթի ժամանակ երկրի ղեկավարի շուրթերից, դա արդեն դառնում է ակնհայտ ծավալապաշտական ագրեսիվ քաղաքականության մասին հայտարարում ամբողջ աշխարհի առջև։ Սա իմ մեկնաբանությունն է, որ արվեց, որը կապված է Ալիևի հայտարարությունների հետ։ Ինչ վերաբերում է Էրդողանի հայտարարություններին, ես կարծում եմ այստեղ ամենակարևորը այն է, որ նա հիշատակեց Էնվեր Փաշային։ Էնվեր Փաշան, ինչպես հայտնի է, հայոց ցեղասպանության գլխավոր նախապատրաստողներից և կազմակերպիչներից է։ Ըստ էության նա է ղեկավարել զգալի չափով ցեղասպանության ողջ գործընթացը։ Բացի դրանից, Էնվերը հայտնի է նրանով, որ երիտթուրքական ղեկավարության շրջանակում ինքը եղել է պանթյուրքիզմի գաղափարախոսության ամենահետևողական կողմնակիցը, և հիշատակելը Բաքվում Ադրբեջանում Էնվերի գործնեությունը, Էնվերի անունը նշանակում է, որ Էրդողանը ցույց է տալիս իր բնակչությանը, իր կոմունակիցներին, ադրբեջանցիներին, ոչ թուրքական աշխարհին, ողջ աշխարհին, որ ինքը լի է ճարականությամբ շարունակելու Էնվերի պանթյուրքիստական ծրագրերի իրականացումը։ Եվ երրորդ հանգամանքը կապված Էնվերի հետ։ Ըստ էության Էնվերն էր նախաձեռնել թուրքական բանակի ներխուժումը Հարավային Կովկաս և գրավումը Բաքվի, երբ առաջի համաշխարհային պատերազմի վերջին ամիսների ընթացքում այդ բանակը, թուրքական բանակը հասավ մինչև Բաքու։
Եվ ինչն է այստեղ կարևոր, որ այդ բանակի անվանման մեջ կար իսլամական անվանումը, եզրույթը։ Այսինքն Էրդողանը, հիշատակելով Էնվերի անունը, ցույց է տալիս, որ ինքը ունի նաև պանիսլամիստական նկարտումներ։ Այնպես որ սա ես կասեի, որ շատ և շատ խոսուն հայտարարություն էր Էրդողանի կողմից, և վկայում է այն մասին, որ այն ծավալապաշտական քաղաքականությունը, որ հիմա իրականացնում է Թուրքիան, դա իրականացնում է որոշակի գաղափարական հենքի վրա, որի թվում պատկանում է և նեո օսմանականությունը, և պանթյուրքիզմը, և պանիսլամիզմը։ Պարոն Սաֆրասյան, արդյոք Ադրբեջանի ու Թուրքիայի կողմից այս հայտարարությունները դիտարկում եք նաև հոգեբանական պատերազմի համատեքստում, և այս ամեն ինչը հաշվի առնելով մեր դիվանագիտության անելիքը որը պետք է լինի։ Ամենակարևորը, որ Հայաստանը պետք է շատ և շատ վճռական հակահարված տա այդ հայտարարություններին, հակահարված տա ինչպես օգտագործելով պատմական փաստերը, այն փաստերը, որ ես նշեցի, այնպես էլ վերհանելով ներկայումս Ադրբեջանի և Թուրքիայի այդ վտանգավոր քաղաքականության, ծավալապաշտական, ագրեսիվ քաղաքականության բուն էությունը և նպատակները։ Եվ շատ կարևոր է նաև փաստացի նյութ տրամադրել աշխարհին, որը կվկայի, որ այն պատերազմը, որ մղեցին այդ երկու երկրները Արցախի Հանրապետության դեմ, դա դուրս էր գալիս բոլոր կանոններից, պատերազմական գործողությունների, և նրանք իրենց ռազմական գործողությունների ընթացքում թույլ տվեցին բազմաթիվ հանցագործություններ մարդկության դեմ, որոնք պետք է ստանան իրենց արժանի պատիժը։ Ղարաբաղյան պատերազմով պայմանավորված ակնհայտ փոխվեց տարածաշրջանում Թուրքիայի դերը։ Ինչի հետ մենք գործունենք այսօր։ Առաջինը, որ ես ուզում եմ նշեմ, դա հետևյալն է, որ Թուրքիան չկարողացավ հասնել իր ամենակարևոր նպատակին, իսկ ես համոզված եմ, որ եթե այսպես կոնկրետ նպատակ վերցնենք, ոչ թե ռազմավարական, այլ մարտավարական, որտեղ ռազմավարական նպատակը Թուրքիայի տարածաշրջանում, տարածաշրջանը իր ազդեցության ոլորտ դարձնելն է, դա մեկ, և երկրորդը բացի Արցախի Հանրապետությունից նաև ծանրագույն հարված հասցնելն է Հայաստանի Հանրապետության։ Բայց մարտավարական նպատակը Թուրքիայի դա հետևյալն էր. տեղակայել իրենց խաղապահ ուժերը ռուսական խաղապահ ուժերի հետ համատեղ Արցախի սահմանների տարած և ողջ երկայնքով, դա չհաջողվեց, ռուսական կողմը դա թույլ չտվեց։ Երկրորդ նպատակը Թուրքիայի դա թուրք զինյալների որպես միասնական թուրք-ռուսական այդ մոնիտորինգի կենտրոնի անդամների տեղակայումներ կամ հնարավորություններ նրանց համար մուտք գործելու Արցախի տարածք, մոնիտորինգ անելու պատրվակով։ Դա էլ կարծես թե չի հաջողվում, ռուսները դրա դեմ էլ եղան, և մոնիտորինգը պետք է իրականացվի տեխնիկական միջոցներով հենց այդ կենտրոնից, այլ ոչ թե պետք է կենտրոնի անդամները, թուրքական զինված ուժերի ներկայացուցիչները մուտք գործեն Արցախի տարածք։ Այս երկու նպատակները Էրդողանը և Թուրքիան չկարողացան իրականացնել, բայց մյուս կողմից նրանք առաջինը, և ես դա կարևոր եմ համարում, որ հնարավորություն ստացան մաս կազմելու այդ դիտորդական կամ ավելի ճիշտ մոնիտորինգային կենտրոնին ռուսների հետ համատեղ։ Սա այն մինիմումներ, որ ռուսները նրանց թույլ տվեցին, բայց սա Թուրքիայի համար կարևոր է, որտև առաջին անգամ, այսպես ասած, օրինական ձևով նրանք իրավունք ստացան Հարավային Կովկասում որոշակի գործողություններ իրականացնել, կապված մոնիտորինգ հետ, այսինքն եթե ընդհանուր վերցնենք, կապված ռազմական ոլորտի հետ։ Սա մեկ
եւ երկրորդը իհարկե դա Ադրբեջանի վրա Թուրքիայի ազդեցության կտրուկաչն է եւ Ադրբեջանի ինքնուրույնության կորուստն է զգալի չափով իհոգուտ Թուրքիայի սա ակնհայտ է եւ երրորդ հանգամանքը կա որ բխում է դրանից փաստորեն Թուրքիան հնարավորություն է ստանում օգտագործելով այդ հանգամանքը որ ես ասացի արդեն իր զինված ուժերը տեղակայել Ադրբեջանում որպես Ադրբեջանի այսպես ասած խնդրանքի բավարարում եւ ես սպասում եմ որ մոտակա ապագայում Թուրքիան արդեն կորինականացնի այսպես ասած ճակերտների մեջ իր ռազմական բազան Նախճեվանում եւ կսկսի նաեւ բուն Ադրբեջանի տարածքում տարբեր այսպես ռազմակայաններ, ռազմական կենտրոններ կառուցելը չեմ բացառում նաեւ որոշակի հնարավորություն կստեղծի իր համար մոտենալու Կասպի ծովի ափերին։ Այնպես որ Թուրքիան այստեղ դեռես ճակերտների մեջ ասած շատ եւ շատ անելիքներ ունի եւ հնարավորություն է ստացել դրանք իրականացնելու։ Հաշվի առնելով որ մեծացել է մեր տարածաշրջանում Ռուսաստանի ազդեցությունը պատերազմից հետո, ինչպես տեսանք, նաև Թուրքիայի գործոնը տեսանք, որ մեծացել է։ Միջազգային խոշոր խաղացողների ինչպիսի մրցակցության են ականատես լինում։ Ճիշտ ասած, ես դեռևս լուրջ մրցակցություն մեր տարածաշրջանում միջազգային խոշոր խաղացողների միջև չեմ տեսնում։ Այո, շատ ճիշտ նշեցիք, որ Ռուսաստանը կարողացավ իր ազդեցությունը տարածաշրջանում ուժեղացնել տեղակայված խաղապահ զինուժը մոտ 2000, որը ունի բավական լուրջ զենք և զինամթերք։ Դա լուրջ գործոն է և Ռուսաստանը պաստորեն երկրորդ երկրում է Հարավային Կովկասի, բացի Հայաստանից նաև Արցախի երկայնքով տեղակայում իր զինված ուժերը, դա վկայում է Ռուսաստանի կողմից, որ նա այստեղ լուրջ խաղացող է և լուրջ ուշադրություն է դարձնում տարածաշրջանին։ Իհարկե պետք է անպայման մենք նշենք ռուսական դիվանագիտության այն այսպես բավական նուրբ գործողությունները, որոնք միաժամանակ լուծում էին և հումանիտար խնդիրներ և միաժամանակ պաշտպանում էին Ռուսաստանի շահերը, անվտանգությունը մեր տարածաշրջանում։ Այո, դա շատ կարևոր է, բայց մյուս խոշոր խաղացողները ցույց տվեցին իրենց գործողություններով կամ գործողությունների համարյա բացակայությամբ, որ նրանք այս պահին շահագրգռվածություն շատ թե քիչ լուրջ մեր տարածաշրջանում չունեն։ Ամերիկայի միացյալ նահանգները Պոմպեոյի 1-2 հայտարարությունը, Թրամփի ինչ-որ անկապ հայտարարությունները, նախաձեռնությունը Ամերիկայի միացյալ նահանգների, որը ոչ մի հիմք չուներ, հենարան չուներ, սկզբից մենք տեսանք, որ առաջի օրերի ընթացքում պատերազմի Մակրոնը բավական այսպես հայտարարություններ արեց, բայց հետո համոզվեց, որ Ֆրանսիան այստեղ լծակներ չունի և շատ այսպես մեծ ռեսուրսներ կպահանջի Ֆրանսիայի ակտիվությունը այստեղ, դրա համար հրաժարվեց այդ մտքից։ Այնպես որ խոշոր խաղացողները ըստ էության համաձայնվեցին այն մտքի հետ, որի հետ նրանք արդեն տասնամյակներ շարունակ համաձայն են, որ Հարավային Կովկասը գտնվում է Ռուսաստանի ազդեցության ոլորտում, և նաև համաձայնվեցին, որ Թուրքիան որոշ փոքր ինչ-որ առաջ խաղացում ստացավ, հնարավորություն ստացավ տարածաշրջանում իր ներկայությունը ապահովելու համար, բայց դրա վրա էլ աչք փակեցին, որովհետև վերջի վերջո Թուրքիան ՆԱՏՕ-ի անդամ է, և դա հենց այդպես էլ մեկնաբանվեց։ Առաջիկայում սպասվում է ԵԱԿ-Մինսկի խմբի համանախագահների այցը տարածաշրջան, սա ինչ համատեքստում եք դիտարկում, արդյոք փորձ է արվում այս գործընթացից դուրս մնալու իրավիճակը փոքրինչ շտկել, թե ինչ-որ ակնկալիքներ կան այլ? Պետք է ընդգծել, որ Ռուսաստանը հայտարարում է, որ ինքը հավատարիմ է Մինսկի խմբի համանախագահների ձևաչափին,
եւ նաեւ երկրու մյուս համանախագահները Ամերիկայի միացյալ նահանգները եւ Ֆրանսիան նույնպես վճռական են Միսկի խմբի համանախագահների միջնորդական առաքելությունը վերականգնելու եւ ես հույսեր եմ կապում այդ ձևաչափի հետ, որտեղ տեսեք, այդ ձևաչափը հնարավորություն տվեց տասնամյակներ պահպանել խաղաղությունը, իհարկե վերջնական ինչ-ինչ ուրեմն նկատառումներից ելնելով Ադրբեջանը Թուրքիան դուրս եկան ըստ էության բանակցային գործընթաց, Ադրբեջանը դուրս եկավ բանակցային գործընթացից եւ սկսեց իր ագրեսիվ պատերազմը, բայց սա մի ձևաչափ է Մինսկի խմբի միջնորդական գործունեությունը, որտեղ մենք կարող ենք որոշակի շտկումներ անել այն ծանր պայմանների մեջ, որ պարտադրվեցին մեզ։ Պարոն Սաֆրազյան, Ղարաբաղյան պատերազմից առաջ եւ ընթացքում Թուրքիան իր հայտարարություններով ու գործողություններով ըստ էության հարվածեց ԵԱԿ Մինսկի խմբին։ Մինսկի խմբից պատասխան ակնկալելու հնարավորություն կա։ Այսինքն արժանի գնահատական տալու Թուրքիայի ագրեսիվ պահվածքին, ոչ, ես չեմ սպասում։ Որովհետև վերջին օրերին միջազգային լրատվամիջոցները նշում են, որ ԱՄՆ իշխանությունները պատրաստում են պատժամիջոցներ սահմանել Թուրքիայի նկատմամբ ռուսական S-400 գնելու պատճառով։ Մյուս կողմից եղան հայտարարություններ, որ Եվրամիության երկրների ղեկավարները պայմանավորվել են ընդլայնել Թուրքիայի դեմ անհատական պատժամիջոցների ցուցակը։ Սա դիտարկենք պարզապես հայտարարությունների մակարդակում, թե ստեղծված իրավիճակը հաշվի առնելով հնարավոր են գործողություններ։ Ես բացարձակ չեմ կարծում, որ Մինսկի խմբի համանախագահների ձևաչափը այն ձևաչափն է, որ կարող է որոշակի այսպես պատժամիջոցների հետ գործ ունենալ, ոչ դրա առաքելությունը լրիվ այլ է, միջնորդական բանակցային գործընթաց ապահովելն է, միջնորդական գործնեություն բանակցային գործընթացում ապահովելն է։ Իսկ այդ պատժամիջոցները, որ քննարկվում են, շատ երկար են քննարկվում Թուրքիայի դեմ, դրանք արդեն լրիվ այլ խնդիրներ են լուծում։ Մինչև հիմա Թուրքիան հաջողվել է խուսափել լուրջ պատժամիջոցներից, տեսնենք ինչպես կլինեն։ Ես չեմ կապում այդ գործընթացները Մինսկի խմբի գործնեության հետ։ Շատ լավ, եւ Մինսկի խմբի համանախագահների այցից խոսեցինք, ըստ ձեզ ինչպիսին օրակարգը պետք է լինի, որտեղ պատերազմից հետո փաստացի իրավիճակն ամբողջությամբ փոխվել է, ինչի շուրջ բանակցությունները պետք է լինեն, այս մեր շահեկան կողմը որն է այդ բանակցային գործընթացում, ինչ պետք է ներկայացնենք։ Ես կարծում եմ Մինսկի խմբը դա այն ձևաչափն է, որը կարելի է օգտագործել բոլոր այն բազմաթիվ բացերը եւ հարցերը, որ ի հայտ են եկել կապված այդ փաստաթղթի հետ, որտեղ այնտեղ շատ բան կա, որ պետք է ճշտել, ճշտված չի, եւ գուցե հնարավոր լինի այդ բանակցային գործընթացում Մինսկի համանախագահաների միջնորդությամբ որոշակի ինչ որ տեղում շտկել որոշակի այն բաց թողումները, որ կան այդ փաստաթղթում։ Ես դրա հետ եմ կապում առաջին հերթին, եւ երկրորդը իհարկե Մինսկի խմբի համանախագահաների միջնորդությամբ բանակցային գործընթացը, ես կարծում եմ պետք է հիմնականում մենք կարողանանք տանենք Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի ճանաչման ուղղությամբ։ Դա պետք է լինի արդեն ամենակարևոր խնդիրը, ստրատեգիական խնդիրը, եւ պետք է մեր դիվանագիտությունը հնարավորինս օգտագործի այդ ձևաչափը այդ կարևորագույն խնդիրը առաջ տանելու եւ դրական լուծելու համար։ Շնորհակալ եմ, շատ ավելացնելու բան ունեք։ Ոչ, շնորհակալ եմ, ավարտենք։ Ես եմ շնորհակալ։